Ժողովրդական գրքիչ 4 լսումների փուլ ինքնատիպ եւ շնորհալի երիտասարդներ քեզանի նոր ձայներ մեկ աղջիկ եմ շատ սիրում անձրև կուզեմ արդերում ինչպես նաեւ հակառակ էջեր Անկարող մորթախից տանելու Հույզեր Սխալներ Էլ չի երկեստեղ բալես Բերկրանք Ժողովրդական երգիչ 4 Ախ սև աչքերով աղջիկ La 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 Լսումների փուլի ողջ պատմությունը ամեն շաբաթ ժամը 20-ին շնթի եթերում